Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Ժողովուրդը չի կարող գոյատևել առանց ավանդույթի, ինչպես կերակուրը չի կարող լինել առանց աղի և համեմունքների։ Առաջարկում եմ հետևել աշխարհի խոհանոցի համեղ ընթացքին և շատ ավելին կիմանաք հրեական խոհանոցի ավանդույթների մասին։ Ողջույն Տիկին Վարժապետյան, շնորհակալություն հյուրընկալելու համար և վստահ եմ, որ այսօր շատ հետաքրքիր գաղտնիքներ ենք բացահայտելու հրեական խոհանոցից, բայց ամենից առաջ կցանկանա իմանալ ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ լավ։ Արևն արդեն տաքացնում է, դրսում արդեն գարուն է, և այդ ամենը չի կարող չանձրադառնալ մեզ վրա։ Իսրայելի Հանրապետություն, մայրաքաղաքը Թել Ավիվ, գտնվում է միջին արևելքում, բնակչությունը ավելի քան 8 միլիոն, պետական լեզուն եբրայերեն, հայկական համայնքը 13,000, Ռիմա Վարժապետյան Ֆիլլեր, Հայաստանում հրեական համայնքի նախագահն է 1996 թվականից։ Ես վստահ եմ, որ մեր պատրաստած կերակուրը լինելու է շատ համեղ, քանի որ խոհարարները հետաքրքիր կերպ են մեկնաբանում, ասում են, եթե խոհանոցում տիրում է լավ տրամադրություն, ուրեմն այն սպունգի նման է, այդ լավ տրամադրությունը վերցնում է։ Մնում է պարզենք, թե ինչ ենք հիմա միասին պատրաստելու։ Նախ ասեմ, որ խոհանոցը իմ սիրած հոբբիներից մեկն է։ Միշտ մեծ հաճույքով ենք հյուրեր ընդունում։ Քանի որ ամուսինս հայ է, իսկ ես հրեա, մեր սեղանին միշտ լինում են և հայկական, և հրեական ուտեստներ։ Այն ժողովուրդների ուտեստները, որոնց զավակներն ենք։ Չեմ կարող ասել, որ հրեական խոհանոցը շատ է տարբերվում արևմտյան խոհանոցից, սակայն ունի իր առանձնահատկությունները։ Մեզ մոտ ինչպես տեղյակ եք, գոյություն ունի կաշրուտ հասկացությունը, այսինքն մաքուր։ Կաշրուտը դա հրեական ավանդույթի շատ կարևոր մաս է։ Այս հասկացությունը գոյություն ունի 2000 տարուց ավելի, երբ պատրաստվում են էկոլոգիապես մաքուր բնամթերքներ, ինչպես ասում են, օրգանական։ Սա այն ամենն է, ինչ վերաբերում է մեր ավանդույթին։ Առաջին հերթին անհրաժեշտ է ձեռքերը լվանալ։ Մենք արդեն արել ենք դա։ Երկրորդ հերթին մթերքը պետք է մաքրված լինի բոլոր միկրոբներից։ Կաշրուտում շատ կարևոր է, թե ինչ մթերքներ կարող են համադրվել։ Դա շատ կարևոր է, այո, այդ արգելքները, կանոնները։ Մսամթերքը և կաթնամթերքը անհամատեղելի են, անգամ սառնարանում։ Եվ իհարկե սեղանին։ Թրջնամթերքը թույլատրվում է, քանի որ նրանք ունեն խրճակ, դա նշանակում է, որ ուտելիքը երկար է մարսվում և մաքրվում է։ Այդ պատճառով մենք շատ ենք օգտագործում հավ, բադ, հնդկահավ, խոզի միսի իհարկե չի օգտագործվում, անգամ այդ բառը ընդհանրապես պետք չի ասել, նաև կրոնական հավատալիքներից ելնելով։ Օրինակ, երբ ես միս եմ օգտագործում, նախորոք այն մաքրում եմ կուտակված արյունից, օգտագործելով խիտ աղաջուր։ Արյունը դուրս է գալիս և միսը լրիվ մաքրվում է դրանից։ Այսինքն կարևոր պայմանը հրեական խոհանոցում պետք է լինի հիգենիկ սնունդ, և պատահական չէ, որ հրեական ասույթն ասում է, մենք այն ենք, ինչ ուտում ենք։ Դուք միանգամայն ճիշտ եք, 120 տարի ապրելու համար պետք է ճիշտ ծնվել։ Ես առաջարկում եմ նախ ներկայացնենք, թե ինչ ենք պատրաստելու, Տիկին Վարժապետյան, և միաժամանակ սկսենք պատրաստել։ Եկեք մենք այսօր պատրաստենք, ավելի պարզ ուտեստ, հավի ձու, որը մենք կկիսենք երկու մասի և կառանձնացնենք դեղնուցը, որը կխառնենք հավի կամ բադի յուղի մեջ տապակած սոխի հետ։
մենք կպատրաստենք լցոնած հավի վզիկներ։ Դա շատ աշխատատար process է։ Քանի որ հազվադեպ է հանդիպում, որ վզիկի կաշին ամբողջական լինի։ Մենք պիտի կարենք դրանք, բայց մատուցելուց առաջ թելերը կհանենք։ Սա արդեն նախապատրաստած հավի վզիկ է, ես պատրաստում եմ ֆարշը։ Սա հավի յուղ է, որը անընդհատ հավաքում ենք։ Ես հիշում եմ, որ մեր տան սառնարանում միշտ կար մի պարկ կամ տարա, ուր հավաքում էինք հավի յուղը։ Մեկ հավի յուղը շատ քիչ է ուտելիք պատրաստելու համար։ Յուղ շատ է անհրաժեշտ, և մենք հավաքել ենք այս յուղը և բերել ենք այստեղ։ Սա մանր կտրատած հավի յուղ է, այժմ ես կավելացնեմ կտրատած սոխը։ Ես միշտ սիրել եմ քաղցր տապակած միս։ Որն է ամենասիրելի կերակրատեսակը, որը նույնիսկ համի հիշողության միջոցով է փոխանցվում, չէ՞, որ կերակուրը ունի հիշողություն, որն է ձեր մայրիկի ամենասիրելի և ամենահամեղ պատրաստած կերակրատեսակը։ Դա լիովին հրեական կերակուր է, դա տապակած միս է, հիմնականում տավարի միս, որը կտրատվում է և տապակվում ձիթայուղով, որին ավելացվում է սոխ, շատ սոխ, սոխը երբեք շատ չի լինում, սոխը ուտեստին հաղորդում է քաղցրություն, բույր և համապատասխան համ, կարելի է մի քիչ մեղր, գինի, կրկին տապակվում է, ավելացնում ենք տոմատի մածուկ, սխտոր և մեղրաբլիթ, մատուցվում է հետևյալ կերպ. Մի փոքր կտոր միս և շատ սոս։ Ահա ես կտրատեցի սոխը, հիմա կխառնենք։ Հիմա կավելացնենք աղը, կղպեղը։ Կարելի է և սև և կարմիր։ Կարևոր է ավելացնել ալյուր, որպես յուղը դուրս չտա։ Ասում են, որ հրեական խոհանոցում մեղր է և համեմունքները առանձնահատուկ տեղ են գրավում, նույնիսկ եթե չեմ սխալվում, Սոլոմոն արքան այն համեմատել է սիրո քաղցրի հետ, այսինքն առանց սիրո կյանքը դատարկ է, ինչպես առանց համեմունքի կերակուրը համճամ։ Մենք բոլոր կծու ուտեստների մեջ ավելացնում ենք շաքար կամ մեղր։ Մենք պատրաստեցինք ֆարշը և այն լցոնում ենք հավի վզիկի մեջ։ Այն փոքր է, բայց բավականին շատ կարելի է լցոնել։ Մեր խոհանոցում ևս մենք ունենք հետաքրքիր այդպես լցոնվող կերակրատեսակ, բումբար է կոչվում, այն աղիքի մեջ ենք պատրաստում։ Այո, դուք իրավացի։ Հետաքրքիր է, որն է ձեր ամենասիրելի կերակրատեսակը, որ պատրաստում եք և որ համեղ եք պատրաստում և որն էլ, որ ձեր երեխաներին է դուր գալիս։ Ես ունեմ երկու զավակ, որոնք սիրում են համեղ ուտել, գուրմանները, և ես նրանց համար պատրաստում եմ լցոնած ձու, շատ աշխատատար, բայց շատ համեղ և սննդարար։ Դա ավանդական ուտեստ է, որ բոլոր տներում լինում է, դա ամենօրյա ուտեստ չէ, երբ ձուկը եփվում է, տանը շատ համեղ բույր է տարածվում, ձուկը հրեական ձևով շատ երկար է եփվում, ոչ հայկական ձկների նման, 20 րոպեից արդեն պատրաստ է, պետք է երկու ջուր եռա, երրորդ ջուրը արդեն դոնդողանման պիտի լինի, ձեռքը պիտի պահենք կացայի վրա և եթե մատները կպչում են իրար, ուրեմն պատրաստը։ Տիկին Վարժապետյան, դուք Հայաստանում ղեկավարում եք հրեական համայնքը։ Հետաքրքիր է, ձեր ընտանիքում, քանի որ ձեր ամուսինը հայ է, ձեր ընտանիքում ավելի շատ գերիշխում են հրեական ավանդույթները, թե հայկական։ Вы знаете, мой муж, он, в принципе, շատ հայասեր։ Իմ ամուսինը շատ հայրենասեր է, ես անգամ չեմ պատկերացնում, ինչպես են ամուսնացել ինձ հետ։ Այն ծանր տարիներին մենք չմեկնեցինք Իսրայել, թեև կարող էինք։ Ես շատ եմ սիրում և հայերին, և Հայաստանը, շատ եմ սիրում պատրաստել հայկական ուտեստներ։ Այսինքն խառը ամուսնությունների դեպքում շահում է խոհանոցը։ Բեզուսլովն է։
Դուք պետք է խառնեք սա տապակած սոխի հետ։ Ես կկարեմ այս փոքրիկ վզիկը։ Այս գործը այդքան էլ հաճելի չէ, բայց շատ կարևոր է։ Не очень приятный, но важный։ Հիմա անցնում ենք կարուձևին։ Да. Վարժապետյան, ես լսել եմ, որ հրեական ավանդույթի համաձայն երեխան ոչ միայն պետք է կրթություն ստանա, այլ նաև արհեստի տիրապետի։ Այդպես է թե ոչ։ Միանշանակ, իհարկե։ Դա պարտադիր պայման է։ Անհրաժեշտ է երաժշտությամբ զբաղվել։ Իսրայելում այսպիսի ասացված կա. Առանց ջութակի վերադարձողը դաշնակահար է։ Մարդ պիտի լինի բազմակողմանի զարգացած, որպեսզի ավելի բարձր լինի նրանցից, ովքեր խելացի են համարվում։ Ասում են, հրեա հերոսը կրկնակի հերոս է, ինչպես նաև հայ է։ Մենք բոլորս սփյուռքում ենք ապրում, և որպեսզի կարողանանք մեզ համարել այս հասարակության լիարժեք անդամ, պետք է արժանի և գերարժանի լինենք, որպեսզի մեր անձի նկատմամբ ոչ մի կշտամբանք չլինի։ Придирок к твоей личности. Տիկին Վարժապետյան, գաղտնիք չէ, որ հրեաները Հայաստանում հայտնվեցին մեր թվարկությունից առաջ Տիգրան Մեծի օրոք, և առաջին հիշատակությունը հենց պատկանում է Մովսես Խորենացուն։ Անցել են դարեր, հետաքրքիր է, ինչպիսին է այսօր Հայաստանում հրեական համայնքը, ինչ դերակատարություն ունի երկրի տնտեսական, քաղաքական և մշակութային կյանքի զարգացման գործում։ Դա շատ լուրջ հարց է։ Նախ հրեաների քանակը չի պակասում, չնայած նրանք մեծ քանակությամբ մեկնում են Հայաստանից, և դա կարելի է ասել ամբողջ աշխարհի հրեական համայնքների ավանդույթն է։ Կար 300 հրեա, մեկնեցին 300, մնացին 300։ Փառք Աստծո, մենք մեզ այստեղ զգում ենք հասարակության լիարժեք անդամ։ Առաջինը, մեր բոլոր ամուսնությունները խառն են, համապատասխանաբար երեխաներն են խառ ամուսնությունից։ Դա նշանակում է, որ երկու լուրջ արյան խառնուրդ է, որը տալիս է բավականին լավ պտուղներ։ Ուստի մենք համարում ենք, որ Հայաստանը ունենալով հրեական համայնք ոչինչ չի կորցնում, հակառակը ձեռք է բերում։ Մենք աշխատում ենք օգտակար լինել Հայաստանին։ Մենք հրատարակեցինք հրեական համայնքը Հայաստանում գիրքը, որտեղ մասնակի նկարագրեցինք բոլոր հրեաներին, որոնք Հայաստանի զարգացման գործում իրենց ներդրումներն ունեն, շատ հետաքրքիր դեմքեր, անձնավորություններ, ճակատագրեր։ Եվ ես հպարտությամբ կարող եմ ասել, որ մեր համայնքի ներկայացուցիչները կրթված, հարգված մարդիկ են, և նրանք Հայաստանի քաղաքացիները։ Մեր համայնքը ողջ հայ ժողովրդի հետ դիմակայեց ծանր տարիներին։ Մեր երիտասարդները ծառայում են հայկական բանակում, և մենք բարձրագույն կրթությամբ կադրեր ենք տալիս, որոնք աշխատում են բոլոր բնագավառներում։ Հիմա անցնենք մեր կրկին մեր խոհանոցին, մեր համեղ գերակուրներին, աղցանին, ինչ ենք անում։ Ես կարծես թե հիմա կավելացնենք փոքրինչ աղը, փորձենք։ Немножко соли, немножко перец. Մենք չենք սիրում շատ աղի ուտեստներ, պետք է լինի համեղ, իսկ դրա համար պետք է ավելացնել բոլոր համեմունքները։ Եվ որ ամենակարևորն է սեր։ Եվ լցոնում ենք ձուն, այո, սպիտակուց։ Սա մենք լցոնում ենք և ուտեցնում ենք, շատ համեղ է, հավատացեք։ Սա դուր է գալիս բոլորին, մեծերին, երեխաներին, բոլոր ազգության կանանց և տղամարդկանց։ Այս հաղորդումից հետո հայ խոհարարուհիները հաստատ իրենց խոհարարական բաղադրատոմսում գրելու են։ Սա ընդունված ուտեստ է բոլոր խոհանոցներում, սակայն այն, որ սոխը տապակված է հավի կամ բադի յուղով, դա միայն հրեական է, և այս համը, ինձ թվում է մնում է, ճիշտ է։ Ես այժմ ցույց կտամ, թե ինչ ենք անելու մեր վզիկների հետ։ Աշխարհի խոհանոցում շարունակում ենք հրեական խոհանոցի բացահայտումները Տիկին Վարժապետյանի հետ միասին։ Փաստորեն այսօր լցոնման օր է, հա՞, բոլոր բաղադրիչները լցոնում ենք, հավը, ձուն, ձուկ արդեն ունենք պատրաստված, ինչ ենք հիմա անում, Տիկին Վարժապետյան։ Сейчас
Այժմ այս լցոնած վզիկները կտեղափոխենք տապակի մեջ։ Ինչ է հավի տապական։ Դա տապակած սոխն է, որտեղ ավելացնում ենք հավի միսը, որը լավ տապակվում է, ավելացնում ենք սխտոր, դափնու տերև և աղ։ Երբ միսը պատրաստ է, այն հանում ենք կաթսայից և այս համեղ արգանակի մեջ ավելացնում ենք փոքրինչ ջուր և տեղավորում ենք այս պատրաստի վզիկները, որը նախապես ծակծկում ենք ասեղով։ Վզիկները տեղավորում ենք այդ սոուսի մեջ։ Մենք դա այժմ կանենք, կսպասենք մինչև սոխը լավ եփի, մոտավորապես մի 20 րոպե։ Կարելի է այս վզիկները եփել հավի արգանակի մեջ, դա շատ համեղ է և գեղեցիկ։ Այդ ուտեստը մատուցվում է առանձին, վզիկը կտրատվում է և հրաշալի համեղ արգանակը մատուցվում է առանձին։ Ինչպես ասում են, հրեական խոհանոցը պատկերացնել առանց համեղ աղցանների անհնար է, և մենք որոշեցինք այսօր հետաքրքիր աղցան պատրաստել հրեական, այո, Տիկին Վարժապետյան, խնդրեմ, ինչ ենք անելու։ Իսրայելում շատ ընդունված է թունաձկից ուտեստները, այս ձուկը բերել եմ Իսրայելից։ Սա մեր սիրած հազարն է, որ իր կանաչ գույնով ուրախացնում է մեզ։ Այժմ մենք նրան կմանրացնենք, գիտեք, այն ավելի լավ է ձեռքով մանրացնել, քանի որ մետաղից հազարը կորցնում է իր օգտակար հատկությունները։ Գիտեմ, որ հրեական ավանդույթի համաձայն բավական հետաքրքիր տոներ կան, ինչպես նոր տարին են նշում, բուրի, մենք շատ տոներ, նրանք շատ գեղեցիկ են, հետաքրքիր, սակայն երբեմն դրանք հոգնեցնում են, այնուամենայնիվ բոլոր տոները դրանք ճաշկերույթներ են իրենց պատմություններով և սիմվոլներով։ Ես շատ եմ սիրում Ռոշ Հաշանան։ Ես ձուկ եմ սիրում և հենց այս տոնակատարության ժամանակ անհրաժեշտ է մատուցել ձկան գլուխ, որպեսզի ամբողջ տարին գլխավոր լինես, իսկ ձկան գլխի սիրահարներն այս տոնը շատ են սիրում։ Այս տոնը տոնում ենք սեպտեմբերին, հոկտեմբերին, երբ բերքը հավաքված է, երբ արարիչը ստեղծել է մարդուն։ Когда Всевышний создал человека, ես ձեզ եմ շնորհավորում։ Դուք էլ եք այդ արարչի ստեղծածը, այսինքն դա ընդհանուր տոն է։ Եվ որքանով տեղյակ եմ, ամանորին հրեական սեղանին ավելի շատ լինում են քաղցրավենիքներ, մեղր, խնձոր։ Այո, ես էլ եմ աշխատում տանը նոր տարուն առաջին հերթին սեղանին դնել քաղցրավենիքները, որ տարին քաղցր և բարեբեր լինի։ Կծուն այլ սիմվոլ է, այդ պատճառով էլ պետք չէ կծու դնել։ Միգուցե հետո, ավելի ուշ, նոր տարին դիմավորելուց հետո, շամպայնից հետո, օգտագործում են քաղցրը, որպեսզի կյանք ավելի քաղցրանա։ Անպայման անհրաժեշտ է այս տոնակատարության ժամանակ ուտել նուռ, որը խորհրդանշում է բերրիություն և ընտանիք։ Անհրաժեշտ է խալա, ավանդական հրեական հացը, որը չի կարելի կտրատել, այլ մասնատել միայն ձեռքով։ Եվ անպայման մենք պետք է ավելացնենք վարունգ։ Մնաց մեր լցոնված հավի վզիկները պատրաստ լինել, և եթե չեմ սխալվում, պատրաստելու ենք նաև շատ հետաքրքիր խորհրդանշական մի քաղցրավենիք, որը հատկապես պատրաստվում է Պուրիմ տոնակատարության ժամանակ։ Դա էլ է ավանդույթ, օրինակ մեր խանուկատոնը կապված է ձեթի հետ, բոլոր ուտեստները տապակվում են ձեթով, փքաբլիթները, կարտոֆիլի բլիթները, որ կոչվում են լատկիսներ, իսկ Պուրիմի ժամանակ մենք մատուցում ենք ուշի ամանը, ամանի ականջները։ Այս տոնի պատմությունը շատ հետաքրքիր է և ակտուալ։ Բոլորն, ովքեր լսում են Էսթերի գալարները, աման անունի ժամանակ սկսում են ձեռքերով ծապ տալ, ոտքերով դոփել և դրանով ցույց են տալիս իրենց զայրույթը, արդիական լեզվով ասած, անտիսիմիտների նկատմամբ։
Տիկին Վարժապետյան, քանի որ մենք խոսում ենք Պուրիմ տոնակատարության մասին, հա, այդ շատ հետաքրքիր, ինչպես ասում են, տոնախմբության մասին, փորձենք նաև մատուցել խորհրդանշական քաղցրավենիքը, որը դուք արդեն պատրաստել եք, որի մասին մենք այդքան խոսում ենք։ Знаете, да. Այո, այն պատրաստ է։ Սակայն սա ինչ է, ինչ մենք մատուցում ենք հենց այդ օրը։ Именно тот день преподнесём. Նման է։ Да, ну это նման է, это вот такие Չնայած Кичны ман. Амани мот айсписи мец аканчнер хайнаци. Այս ուտեստը ավանդական, այդ օրը խնձոր, դարչին, վանիլ պատրաստված է շրջտավոր համարի մեջ և վրան լցված է կակաչի սերմ։ Գիտեմ, որ այդ տոնին խորհուրդ են տալիս նույնիսկ տղամարդկանց զգեստափոխվել, կանացի հագուստներ հագնել, դիմակներ կրել, ինչ ընդհանրապես հանդեսի տոնը, շատ ուրախ, տղամարդիկ և կանայք զգեստավորվում են, դիմակներ են հագնում, պարում են, ուրախանում, քանի որ հրեական ժողովուրդը փրկված է։ Եվ որքանով տեղյակ եմ այս օրը, Պուրիմը նվիրված է նաև կանանց, քանի որ Էստեր Թաքուհին, այո, իր հմայքով և ինչպես ասում են, խելքով, խորամանկությամբ գերեց նաև, գերեց ամբողջ պասիքները։ Այո, Էստերը պետք է ունենար սուր միտք և խորամանկություն։ Նա եկավ ամուսնու մոտ և քնքշանքով, քաղցր խոսքերով համոզեց ամուսնուն, որ պետք է փրկել հրեաներին, և ամուսինը, սիրելով կնոջը, գնաց ճշմարտության ճանապարով և փրկեց հրեաներին։ Եվ այսօր մենք կարծում ենք, որ այնուամենայնիվ խառը ամուսնությունները օգտակար են։ Կարծում եմ, Գրիգոր Վարդապետյան, մենք հրեական խոհանոցի ավանդույթների, այս խորհրդանշական ուտեստների ամեն ինչի մասին կարող ենք շատ երկար խոսել և նույնիսկ մոռացել ենք մեր կերակուրի մասին, լցոնված հավի վզիկների։ Ունաս պրինցիպի վսյո մեզ մոտ ամեն ինչ պատրաստ է, կարող ենք մատուցել։ Այժմ սեղանը կգցենք և կարող ենք ամեն ինչ փորձել։ Մեկ անգամ եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի հրեական համայնքի ղեկավար Տիկին Ռիմա Վարժապետյանին այս հետաքրքիր կերակրատեսակների գաղտնիքները բացահայտելու եւ իհարկե հաճելի անակնկալի համար, որ կլինի այս պահին։ Ես էլ եմ ասում շնորհակալություն ձեզ բոլորին, ով կազմակերպել այդ երեկո։ Բարյախորժակ բոլորին։ Հաճելի տոներ, հավաքվեք համեղ սեղանի շուրջ միայն լավ առիթներով, միշտ իրար մեջ գտեք նորություններ, հաճույք և շփում, օգտակար լինենք միմյանց։Ես մի անակնկալ ունեմ մեր հեռուստադիտողի համար։ Մեր համայնքի անդամ Դիանա Ռաքելյանը, որը փայլուն ավարտել է կոնսերվատորիայի մագիստրատուրան և օպերային ու էստրադային երգչուհի է, միշտ ներկա է մեր բոլոր տոնակատարություններին, իսկ ցանկացած ճաշկերույթ պետք է ավարտվի ուտելով և ավանդական խմիչքով, երգերով և պարերով։ Առաջարկում եմ վայելենք Եվգինին և մեր սիրելի Դիանայի ելույթը գեղեցիկ։ Ինչպես ասում են, բարի ախորժակ։ Спасибо, лыхаем. Атон олам, ашер малах, петерем кол, ейсир невра, эт наса, бехевцо кол, асай мелех, шемор икра. אחרי ככלות הכל לבד אוהב לוח נורא והוא היה והוא הווה בתפארה והוא היה והוא הווה בתפארה Հաղորդում իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։